Վարչապետի հեռուստատեսային ուղերձը Նիկոլ Փաշինյանը խոսել է համաճարակը հաղթահարելուն ուղված քայլերի մասին։ Հայաստանում կորոնավիրուսից եւս մեկ մարդ է մահացել, 58-ամյա պացիենտ ունեցել է երկկողմանի թոքաբորբ եւ ուղեկցող քրոնիկի վանդություններ։ Պահպանվում են արդյոք տեղաշարժի սահմանափակումները Երևանում, հորիզոնի շրջայցը մայրաքաղաքի փողոցներ։ Վրաստանն անցնում է տեղաշարժի սահմանափակման ծայրահեղ միջոցների, այսօրվանից արգելվել է մարդատար ավտոմեքենաների տեղաշարժը։ Ինչ պայմաններում են Դոմոդեդովոյում գտնվող հայաստանի քաղաքացիները շանկյուզի հերթական անդրադարձը նրանց խնդիրներին։ Ինչ աջակցություն կարող է ակնկալել Հայաստանը Սփյուռքից լրագրողների հետ հանդիպել է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարը։ Կենտրոնական բանկը նոր նախագահ ունի, խորհրդարանը հաստատել է Մարտին Գալստյանի թեկնածությունը։ Բարի երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Նիկոլ Փաշինյանն այսօր հանդես է եկել կորոնավիրուսի համաճարակի եւ դրա սոցիալ-տնտեսական հետևանքների հաղթահարման վերաբերյալ ուղերձով։ Վարչապետը ներկայացրել է իրավիճակն աշխարհում եւ Հայաստանում թվերով։ Փաշինյանն ընդգծել է, որ հնարավոր է եղել հասնել նրան, որ այս պահին վարակի տարածման տեմպերը կառավարելի են, սակայն սահմանափակումներին չհետևելը կարող է անկանխատեսելի հետևանքներ ունենալ։ Կառավարությունը շարունակում է հակաճգնաժամային միջոցառումների և անելիքների քննարկումները ու կկայացվեն բոլոր անհրաժեշտ որոշումները վերահաս այս ճգնաժամին արժանապատիվ դիմակայելու համար։ Մեր օրակարգ հարցը այնպես անելն է, որ մեր ընդունած հակաճգնաժամային 13 միջոցառումները լինեն առավելագույնս արդյունավետ և հնարավորինս արագ հասնեն շահառուներին։ Պետք է խոստովանեմ, որ բազմաթիվ ահազանգեր ենք ստանում, երբ մարդիկ դեֆակտո ծրագրի շահառու են, բայց էլեկտրոնային ծրագրերը մերժում են նրանց դիմումը։ Բոլոր այս դեպքերը մենք կրկին կդիտարկենք, բայց հիմա արդեն պարզ է, որ բազմաթիվ դեպքեր կան, որ քաղաքացիները ծրագրի շահառու չեն դառնում իրենց գործատուների անպարտադ ճանաչության և նույնիսկ ապօրինի գործունեության պատճառով։ Մենք բոլոր նման դեպքերը կրկնում ենք, ուսումնասիրենք և կանենք համապատասխան հետևություններ։ Ինչ վերաբերվում է կորոնավիրուսի ճգնաժամը հաղթահարելու մեր ռազմավարությանը, պիտի արձանագրենք, որ քանի դեռ չի հայտնաբերվել պատվաստանյութ, կորոնավիրուսը չի անհետանալու և մենք ունենալու ենք վարակված քաղաքացիներ։ Մեր ռազմավարական խնդիրը ըստ այդմ հետևյալն է, այնպես անել, որ վարակվածների թիվը լինի հնարավորինս քիչ և առողջապահական համակարգի համար տանելի։ Մյուս կողմից մենք չենք կարող անվերջ փակված լինել և անվերջ ապրել կարանտինի կամ արտակարգ դրության պայմաններում։ Հետևաբար մեր ռազմավարական խնդիրն է ապրել կորոնավիրուսին զուգահեռ ըստ անհրաժեշտության նրա հետ համատեղ և արտակարգ դրության առաջիկա ժամանակաշրջանը մենք պետք է օգտագործենք հենց սրա համար անհրաժեշտ հմտություններ ձեռքբերելու նպատակով։ Ինչ է սա նշանակում գործնականում։ Մենք փուլ առ փուլ թույլատրում ենք տնտեսական գործունեության վերսկսումը զանազան ոլորտներում, բայց հատուկ պատասխանատվություն ենք ակնկալում գործատուներից, ովքեր պետք է ապահովեն գործարաններում, արտադրամասերում, շինհրապարակներում կորոնավիրուսային անվտանգության հատուկ պայմաններ։ Հակառակ դեպքում մենք ստիպված կլինենք ոչ թե մեղմացնել, այլ խստացնել սահմանափակումները։ Այսօրվանից արդեն բոլոր տնտեսվարողները պետք է կորոնավիրուսային անվտանգության ապահովման պլաններ ունենան նաև իրենց ապագայում վերաբացվելի խանութների, սրճարանների, ռեստորանների համար։ Եվ կոչ եմ անում, խնդրում եմ կարանտինային առաջիկա ժամանակաշրջանը օգտագործել հենց այս խնդիրը լուծելու համար։ Համաճարակային այս ժամանակաշրջանը առանձնահատուկ պատասխանատվություն է դնում մեզնից յուրաքանչյուրի վրա։ Եվ ուզում եմ այդպիսի բանավձև առաջարկել, որի կիրառման պարագայում կկարողանանք երաշխավորել ինքներս մեզ և մեր հարազատներին։ Ըստ այդմ կորոնավիրուսով չվարակվելու համար անհրաժեշտ է ապահովել 3 պարզագույն կանոն։ Առաջինը՝ իրար հետ շփվելիս պահպանել առնվազն 2 մետր սոցիալական հեռավորություն։ Երկրորդը՝ դեմքին դիպչել միայն ախտահանված ձեռքերով։ Այս պարագայում նկատի առնվում օճառով լվացված կամ սպիրտային հենքով ախտահանիչ միջոցներով ախտահանված ձեռքերը։ Հաջորդ պայմանը՝ միայն մաքուր, սպասկից ու ախտահանված վարսավիրական գործիքներից օգտվելն է։ Այս պայմանների ապահովման դեպքում գրեթե երաշխավորված կլինենք
coronavirusul ce-varac veluț. Aha, pastorin, ierec canon, vorun că luțe în hântire, bațat canon nere pahpanelu amar, menzniți araznahatu, ghevhava cacan, giancheren pahanj velu. Ես նկատի ունեմ ինչպես մեր ու մեր ընտանիքների, այնպես էլ հանրային սննդի ոլորտի և գեղեցկության սրահների ոլորտում աշխատող տնտեսվարողների ջանքերը։ Կորոնավիրուսի համավարակը բոլորից պարտադրում է վարքագծի նոր կանոններ և նույնիսկ նոր ռեֆլեքսներ։ Ի վերջո մեր վարքագծի բազմաթիվ կանոններ, բազմաթիվ ռեֆլեքսներ ձևավորվել են ժամանակի ընթացքում, տարբեր գործոնների ազդեցության ներքո, և թերևս հիմա ապրում ենք այդպիսի ժամանակներ, երբ իրավիճակը անխուսափելիորեն փոփոխություններ է մտցնելու մեր սովորույթների, շփման ձևերի, առօրյա շարժու ձևերի մեջ։ Սիրելի հայրենակիցներ, կառավարության հակահամաճարակային գործողությունները նախնական արդյունքներ տվել են։ Բայց սա պետք է ոչ թե թուլացնի մեր զգոնությունը, այլ ընդհակառակը։ Առավելևս արտակարգ դրության առաջիկա շրջանում մենք պետք է կրկնակի զգոնություն դրսևորենք։ Եթե այդպես վարվենք, արդեն մայիսի 14-ից փուլ առ փուլ կվերադառնանք բնականոն կյանքի։ Եթե այդպես չվարվենք, եթե համակեցության նոր կանոններ չորթեգրենք, վարաղը կարող է ծավալվել նոր թափով և մեզ բոլորիս հանգեցնել հումանիտար աղետի։ Եվ այստեղ է, որ իմ առաջարկած հայտնի կարգախոսը չի փոխվում։ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, և այդ մեկ մարդը դու ես։ Վերջին օրվա ընթացքում Հայաստանում իրականացվել են կորոնավիրուսի հայտնաբերման ամենամեծ թվով հետազոտություններ, ավելի քան 1100, դրանց արդյունքներով ընդհանուր առմամբ վարակը հաստատվել է 42 հոգու մոտ, առողջացել է 44 քաղաքացի։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում արձանագրվել է մահվան 1 դեպք, 58-ամյա տղամարդը կորոնավիրուսային հիվանդությունից և թոքաբորբից բացի ունեցել է նաև սրտի իշեմիկ հիվանդություն, երրորդ աստիճանի զարկերակային երջնշում, երկրորդից երրորդ աստիճանի ճարպակալում։ Բուժման ընթացքում ախտորոշվել է նաև սրտամկանի սուր ինֆարկտ, ապրիլի 8-ին կատարվել է կորոնար զարկերակի ստենտավորում, որից հետո զարգացել են բարդություններ։ Այսպիսով մահվան դեպքերի թիվն այս պահի դրությամբ հասել է 19-ի։ Հաստատված դեպքերի ընդհանուր թիվը 1201-ի, առողջացածների թիվը 402 է, հաստացի բուժվողներինը 780։ Իսկ Արցախում 3-11 քաղաքացու են թեստավորել, արդյունքներից 10-ն արդեն ստացվել է, 9 քաղաքացու մոտ կորոնավիրուսի վարակ չի հաստատվել։ Կորոնավիրուսը հաստատվել ավելի վաղ հանրապետական բժշկական կենտրոն տեղափոխված Քալվաճառի բնակչի հետ շփված բուժանձնակազմի ներկայացուցիչներից մեկի մոտ։ Նրա հետ շփման մեջ գտնվող անձանց մեկուսացման ուղղությամբ աշխատանքներ են տարվում։ Ինչպես են Երևանում այս օրերին պահպանվում տեղաշարժի սահմանափակման կանոնները, արդյոք քաղաքացիները միայն աշխատանքի գնալու համար կամ խիստ անհրաժեշտության դեպքում են տնից դուրս գալիս։ Շանթ Նյուզի նկարանող խումբը շրջել է մայրաքաղաքի փողոցներով։ Տեղաշարժի սահմանափակում, թե ազատ տեղաշարժ, այս կադրերի մեկնաբանությունը թողնում ենք ձեզ։ Փաստ է, որ մայթերը լի են հոց բազմությամբ, իսկ փողոցների երթևեկելի գոտում միայն հասարակական տրանսպորտի բացակայությունն է զգացվում։ Եթե տեղաշարժի խստացման առաջին օրերին փողոցներում կհանդիպեինք սակավաթիվ քաղաքացիների, ապա այսօր պատկերը ճիշտ հակառակն է։ Մարդիկ ազատ շրջում են, խմբերով հավաքվում, ոմանք էլ օրվա մեծ մասը հենց դրսում են անցկացնում մարդաշատ միջավայրում։ Միշտ եք դրսում։ Այո, ես չեմ պատրաստվում երեխային զրկեմ կառնանային այս հաճելի եղանակից ու արև չտեսնի։ Ես հենց սկզբից էլ այդքան լուրջ չեմ ընդունել, դա սովորական վիրուս է, որը ամեն տարի, ամեն սեզոնի լինում է։ Պետք չէր այսպես վտանգավոր ներկայացնել, ինչ ինձ թվում է, իմ կարծիքով այդքան էլ այդպես չի։ Մանավանդ այս փոքր Հայաստանում ես ոչ այդքան հարուստ։ Բայց փոքր Հայաստանում արդեն 1000-ից ավել վարակագիր կա։ Ես չեմ հավատում այդ թվերին։ Իրավիճակի լուրջ լինելուն ու վարակագիրների թվի առկայությանը չհավատացողները քիչ չէին։ Արևին ու դրա բուժիչ հատկություններին հավատացողների պակաս էլ չզգացվեց։ Արևը խփի տակությունը, ասում է, այդ վիրուսը ինչ որ վտանգավոր չի, վերանա։ Արևին եք հավատում, թե վիրուսին։ Երկուսին էլ հավատում ենք, ճիշտ ասած։ Կարծիք էլ կա, որ տանը նստելով իմունիտետը ավելի թուլանում է։ Պատշգամբ դուրս եկեք։ Պատշգամբ, դե եթե գիտեք ոնց, եթե այս վիրուս այդքան վարակվի չա, պատշգամբ էլ կարող ես վարակվես, որտեղ օդի մեջ ա նա։ Եվ ոչ միայն օդում,
Մասնագետների կարծիքն է, վիրուսի մանրեները ամենուր են ու պահպանվում են տևական ժամանակով։ Չինացի գիտնականների վերջին հետազոտությունն էլ ցույց է տալիս, որ սոցիալական հեռավորության մասին մինչ այժմ եղած պատկերացումները կորոնավիրուսի դեպքում պետք է վերանայել։ Կորոնավիրուսը հիվանդի փրշտալու կամ հազալու դեպքում տարածվում է մինչև 4 մետր։ Այն դեպքում, երբ սոցիալական տարածության ընդունված նորմը 2 մետրն է։ Հիվանդացողը պիտի հիվանդանա, չհիվանդացողն էլ չհիվանդանա։ Ոչ մի կապահովագրված չի։ Դուք հազում եք, ասում։ Չէ, չեմ հազում։ Դիմակով եմ։ Ինչից վախենա, կանգնած են գելը։ Կամ մոտ հեռավորությունը չփելը վտանգավոր է, թե չէ։ Մի մետր չափել են։ Ես գիտես ինչ, մանկատան տղա եմ, էլի մանկատանում իմունիտետ եմ ստացել։ Մանկուց իմունիտետ է։ Հա, մանկ, հա։ Կորոնան էլ ձեզ չի կպի։ Չէ, կա մոտս է, ջեբս է ախտես։ Ջեբը չէ, դեմքին ախտես։ Դեմքին պետք չի ախտես։ Հիմա երեխան ձեռքը դրել է նստած։ Հա ինչ անեք, այ երեխեք ջան։ Ձեզանից առաջը տեղ նստած եղել։ Դե հիմի, որը տենց լինի ընդհանրապես, պետքա ոչ մեկ կետ, ոչ շփվենք, ոչ դուրս գանք։ Բայց այդ էլ ցուցում են տալի, որ չանեք դա։ Ես չեմ վախենում ոչ մի բանից։ Որ վախենաս ավելի վատ է։ Եթե Աստված չպահի, ուզում ես տուփի մեջ էլ մտնել, որ կորոնավիրուսը հասնելու է մարդկանց։ Ահա այսպես բախտիկը մահաճույքով ու Աստծո բարեհաճությամբ առաջնորդվող մարդիկ անարգել դրսում են։ Նրանցից շատերն անգամ առանց փաստաթղթերի են եւ վաղուց մոռացել են խիստ անհրաժեշտության դեպքում տանից դուրս գալու կոչերը։ Ճիշտը որ ասեմ, 3 օր կլինի, որ չեմ նկատում շրջող ոստիկան այդտեղ։ Քանի անգամ եղել է գնումների դուրս եմ եկել, ոչ ստուգել են, ոչ բա, մարդ չկա։ Այդքան ոստիկաններն էլ փողոցում լինելն էլ ես չեմ կարող, ես ունեմ 2 երեխա, մի գուցե իմ երեխան դա տեսնել վախեն։ Այդքան շատ ոստիկաններն էլ պետք չէ։ Բայց հիմա կա։ Ինչու եմ կարծում, որ կա։ Ես ինքս ես չեմ տեսել։ Քիչ չէին նաև անցորդների երուսերին պատշկամբից հետևողները։ Մարդկանց մի մասն էլ, որ ստիպված էր դրսում, անհանգստացած ու արագ քայլերով շտապում էր տուն, ոչ բազմության միջավայրից հեռանալու եւ չվարակվելու նպատակով։ Դե տեսարանը արդեն պարզ ապացույց է, չէ՞, ինչ է կատարվում։ Ոչ մի սոցիալական հեռավորության մասին խոսք լինել չի կարող։ Բոլորը կուտակված են միտեղ, ոչ մի աշխատող, ոչ մի ուղղություն չի ցույց տալիս, որ ինչ կարելի անել, հեռու կանգնել կամ դիմակներով գալ։ Դե բնականաբար, իհարկե, տանը փոքր երեխա կա, բոլորս էլ վախենում ենք։ Ամեն մեկը, ոնց ասած, այդ թուղթը գրում են ու բոլորը դուրս են գալի։ Ես ամենուր պատուանից նայում եմ, զարմացած եմ, նես դպրոցը ոնց որ կարանտին ընդհանրապես չլինի։ Հիմա գնում եմ տուն, ես ամբողջ գնումներս նորից ախտահանում եմ, նոր անցնում եմ իմ առույգի բան, սենց։ Որ կարանտին չկա։ Չեն պահում։ Չէ։ Հասկանում չեն, երիտասարդները նայա քիթքիթի են։ Բայց ամեն մարգեն ամեն անձի մրա մեկ ոստիկան թրես, 100,000 ոստիկան մի դասն է երգիրը, չէ գլլա ուլլա։ Հիմա այն մասին, թե կորոնավիրուսն ինչպիսի զարգացումներ գրանցեց այն երկրներում, որտեղ մարդկանց վերաբերմունքն ի սկզբանե անլուրջ էր։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն այսօր շարունակում է աշխարհում առաջատարը լինել վարակվածների ու մահերի թվով։ 34,000-ից ավելի մահ, 700,000 վարակակիր։ Անլուրջ վերաբերմունքի եւ սոցիալական հեռավորություն չպահելու վառ օրինակ դարձավ Իսպանիայի եւ Իտալիայի ֆուտբոլային թիմերի հանդիպումը հազարավոր հանդիսականներով։ Այսօրվա դրությամբ Իտալիան երկրորդն է մահերի թվով, երկրում մինչ օրս վիրուսից մահացել է ավելի քան 22,170 մարդ, իսկ Իսպանիայում մահերը անցնում են 19,000-ը։ Հարավային Կորեայում էլ վիրուսի բռնկման գլխավոր օջախը կրոնական կազմակերպություններից մեկի հավաքը դարձավ։ Չնայած վարակը տարածվեց երկրով մեկ, սակայն Հարավային Կորեան աշխարհում ամենաարդյունավետ պայքարն իրականացրեց։ Այստեղ կա 10,000-ից մի փոքր ավելի թվով հաստատված դեպք, որից 7,800-ն արդեն ապակինվել է, իսկ մահերի և նոր վարակակիրների թիվը օրինաչափորեն նվազել։ Այսօր Հարավային Կորեան ունեցել է մահվան 1 դեպք, իսկ ընդհանուր առմամբ վարակից մահացածները 51 միլիոն բնակչություն ունեցող երկրում ընդամենը 22-ն են։ Իգնան Ուակիմյան, Սերյան Արզոյան, Հորիզոն։ Թողարկումը կշարունակենք դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Վրաստանի կառավարությունը Սուրբ Հարության տոնին ընդառաջ երկընտրանքի առաջ է։ Չնայած իշխանությունները նոր սահմանափակումների են դիմում, բայց հավատացյալներին չի արգելվի գնալ եկեղեցի ու մասնակցել պատարագին։ Այնինչ առողջապահական համակարգի ներկայացուցիչներն ահազանգում են, որ կարանտինի կանոնները խախտելու դեպքում հիվանդացության կտրուկ աճ կնկատվի։ Այս կադրերը Վրաստանի մեր թղթակիցը նկարահանել է օրվա երկրորդ կեսին, մի քանի օրից սպասվում է այլ պատկեր բազմամարդ փողոցներով։
Վրաստանի կառավարությունը երկընտրանքի արչև է հայտնվել, եկեղեցուն ընդդիմանալ չի կարող, բայց եւ ամեն գնով քաղաքացիներին պետք է տանը պահի կորոնավիրուսի տարածման նոր ալիքից խուսափելու համար։ Բանն այն է, որ ապրիլի 19-ին վրաց ուղափառ եկեղեցին նշում է Սուրբ Հարության տոնը։ Սա ենթադրում է հավատացյալների մեծ հոսք։ Վրաց եկեղեցին այսօր նշում է կարմիր ուր, մեկ շաբաթ առաջ էլ զոբաներ նշվում, թեև եկեղեցիների մեծ մասում հնարավոր եղավ պահպանել սահմանված կարգը, այնուամենայնիվ մարդկանց կուտակումներից հնարավոր չեղավ խուսափել։ Հարության տոնը վրացիների ամենասիրելի տոներից է, այդ օրը եկեղեցիները լեփլեցուն են դինում, նույնիսկ եկեղեցիների բակում ահռելի հերթեր են գոյանում։ Վրաստան այցելող զբոսաշրջիկները սովորաբար այս հերթերը համեմատում են զեղչային սևորփաթների հետ։ Վրաց ժողովրդի համար հավատքն ու եկեղեցին շատ մեծ նշանակություն ունեն, ուստի կանխատեսելի էր, որ հոգևոր տոները համավարակի պայմաններում խնդրահարույց են լինելու։ Արգելքներ կիրառել չեն կարող Վրաստանի առողջապահական համակարգի պատասխանատուներին, մնում է միայն կոչեր անել։ Ես նման հայտարարություն կյանքումս առաջին անգամ եմ անում, դժվար է ասել, բայց եկեղեցի մի գնացեք, Աստված մեզ կների, քանի որ դա մարդկանց կյանքերի փրկության համար է։ Այն ընթացքում, երբ բուժաշխատողներից մինչև վարչապետ մարդկանց հորդորում են կրոնական ծիսակարգը տանն անել, Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II-ը հայտարարում է. «Անհնար է փակել եկեղեցու դռները, դրանք բաց կլինեն, եկեղեցի մտնել բոլոր ցանկացողների համար»։ Այլ կերպ ասած, ժամերգություն առանց հավատացյալի չի լինի։ Իսկ սա այն դեպքում, երբ Վրաստանում համապետական կարանտին է, երկրի սահմանները փակ են, տնից դուրս գալ կարելի է միայն կենսական անհրաժեշտության դեպքում։ Արգելված են մասսայական միջոցառումները, շատերն անցել են հեռավար աշխատանքի։ Ավելի վաղ Վրաստանի 4 խոշոր քաղաքներ փակվել էին, Մուտքն ու Ելքը, Թբիլիսի, Ռուստավի, Բաթումի, Քութայիսի դադարեցվել է ապրիլի 15-ից 25-ը։ Եկեղեցու դիրքորոշումն այս կերպ հակադրվում է կառավարության սահմանած արտակարգ դրությանը։ Վրաստանում գործում է պարետային ժամ երեկոյան 21-ից մինչև առավոտյան 6-ը։ Այստեղ ևս եկեղեցին կանոնները թելադրել։ Պատրիարքարանի հասարակայնության հետ կապի բաժնի պատասխանատու Անդրիա արքեպիսկոպոս Ջաղմայիձեն երեկ հայտարարել է. «Հավատացյալները եկեղեցի կգան նախքան պարետային ժամը, մինչ ժամը 21-ը, և կգնան պատարագի ավարտից հետո առավոտյան ժամը 6-ին»։ Եթե տանը չմնաք, Վրաստանում դագաղների թիվն անհաշվելի կլինի, ահազանգել է հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի փոխտնօրենը։ Եթե ուզմեք ողջ մնալ, մնացեք տանը, այլ ընտրանք չկա, մի գնացեք եկեղեցի։ Եթե իրավիճակը չկարողանանք կառավարել, ուրեմն շատ շուտով, մոտ 3 շաբաթից մեզ սպասում է այն, ինչ եղավ Իտալիայում։ Այդ ժամանակ չենք հասցնի հաշվել դագաղները։ Վրաստանի կառավարության նոր որոշմամբ ապրիլի 17-ին ժամը 12-ից սկսած մինչև ապրիլի 21-ը Վրաստանում ամբողջությամբ արգելվում է թեթև մարդատար մեքենաների տեղաշարժը։ Սահմանափակումները չեն տարածվում բեռնափոխադրող և առաքման ծառայությունների վրա։ Սա կարծես իշխանության իրավիճակը մեղմելու մի քայլ էր, որ առաջիկա ռիսկային օրերին մարդկանց պահի տանը, բայց և այնպես նրանք կարող են և ոտքով գնալ եկեղեցի։ Վրաստանում հայտարարված արտակարգ դրության շրջանակներում ժամեր առաջ ևս մի քանի սահմանափակում ուժի մեջ մտավ, 10 օրով արգելվեց այցելել գերեզմանատներ և փակ տարածքներում պարտադիր դարձավ կրել բժշկական դիմակներ։ Այս ամենը կապված է զատկական տոների հետ, որ նախատեսվում է անցկացնել ապրիլի 19-ին Վրաստանում։ Նշեմ, որ շարունակվում են պետություն պատրիարքարան բանակցությունները և այս պահի դրությամբ միակ այնպիսի հայտարարություն, որ պետության օգտին է, ինչ արել է պատրիարքարանը, եղել է այն, որ չեն գործի կան տոների ընթացքում փոքր եկեղեցիները, փոխարենը կգործեն մեծ եկեղեցիները սովորականի նման։ Պատրիարքանը նշում է, որ այստեղ ավելի քան 2000 տեղ է հատկացված հավատացյալների համար։ Որոշվել է, որ եկեղեցիների մոտ այդ օրը կհերթապահեն ոստիկանները, որ հորդորեն պահել սոցիալական հեռավորությունը։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։ Արդեն 8 օր է, ինչ Մոսկվայի Դոմոդեդովո օդանավակայանում և Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան կողմից տրամադրված կացարաններում Հայաստանի շուրջ 200 քաղաքացի սպասում է հայրենիք վերադառնալու հնարավորության։ Շանթ Նյուզն այսօր ևս կապ է հաստատել նրանց հետ։ Այստեղ 100 հոգից ավել մարդ կա, 150 հոգի մինչև հասնում է։ Ամենավերջի մենք կարող ենք ներկայացնել ձեզ։ Ամենավերջի մարդը հեսա գրած է։ Էսի չի։ Մի րոպե սկզբից մենք գրանցել ենք բոլորին, նայեք, հաշվել ենք բոլորը, իր պասպորտի 120-ից 150 մարդ այրոպորտում սերիաներով, բոլորը, վերջի մարդը 113-ն է։ Մեզ աջակցեք, մենք հասնենք մեր ընտանիքներին։ Մենք ստեղ ինչքան էլ մասկով ենք, ինչքան էլ ձեռնոցներով ենք, բայց մենք ապահովված չենք ստեղ։ Խնդրում ենք, այս հարցին լուծում տվեք։ Մենք հոգնել ենք արդեն այստեղից, կամ եկին քնելուց, մի կողմ գնալուց արդեն հոգնել ենք։
Արտակարգ դրության պարետատունը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասվում է, մեջբերում է. Մարտի 14-ից ապրիլի 17-ն ընկած ժամանակահատվածում կազմակերպվել կամ համակարգվել է մի շարք երկրներից 21206 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերադարձը Հայաստան։ Ապրիլի 6-ին, 7-ին և 12-ին երեք չարթերային չվերթներով իրականացվել է Մոսկվայում գտնվող մեր քաղաքացիների վերադարձը։ Ապրիլի 19-ից 23-ն ընկած ժամանակահատվածում կազմակերպվելու է Հայաստանի քաղաքացիների վերադարձն այլ վայրերից և երկրներից։ Պես դրանից հետո աշխատանքներ կտարվեն այժմ Մոսկվայում գտնվող մեր մյուս քաղաքացիների վերադարձի կազմակերպման ուղղությամբ, գործողությունները համադրելով վերադարձողներին կարանտինային ռեժիմում պահելու հնարավորությունների հետ։ Կորոնավիրուսով պայմանավորված առաջին իսկ հազանգերի դեպքում Հայաստանի և Սփյուռքի բժիշկները սկսել են սերտ համագործակցել, օգնելու և փորձի փոխանակման մեծ պատրաստակամություն են ցուցաբերել հատկապես Միացյալ Նահանգներում բնակվող հայ բժիշկները։ Նրանք մի քանի օրվա ընթացքում կարողացել են գումար և բժշկական սարքավորումներ ուղարկել Հայաստան։ Այս մասին այսօրվա ասուլիսում ասել է Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը, նա նաև խոսել է արտերկրում գտնվող և Հայաստան վերադառնալ ցանկացող մեր հայրենակիցների մասին։ Մանրամասները տեսանյութում։ Սփյուռքի կազմակերպությունները Հայաստանին մոտ 500 000 դոլարի չափ գումար են տրամադրել կորոնավիրուսի դեմ պայքարն արդյունավետ կազմակերպելու համար, եւս 50 000 դոլար դեռ հաստատման փուլում է։ Սա Սփյուռքից Հայաստանին տրվող ֆինանսական աջակցության մասին։ Մեծ է նաեւ մասնագիտական աջակցությունը, շատերը պատրաստակամ են օգնելու Հայաստանում թոքերի արհեստական օդափոխման եւ շնչառության սարքերի արտադրության հարցում եւ ոչ միայն։ Սփյուռքում կան նաեւ այլ գիտական շրջանակներ, որոնք այլ գաղափարներ նաեւ ունեն, կապված և կորոնավիրուսի կանխման և վերացման հետ և ընդհանրապես տեխնոլոգիական զարգացման հետ, որոնք ուզում են իրենց գաղափարները, իրենց տնտեսական նորարարություններն իրագործել Հայաստանում։ Որքան վարակված հայ կա Սփյուռքում, այս հարցին Զարե Սինանյանը դժվարացավ պատասխանել։ Եթե սկզբում այդ թիվը հաշվելի էր, ապա այսօր վիրուսն այնքան արագ է տարածվում, որ հաշվելն անհնարին է դարձել։ Վարակվածների թիվն ավելին է, քան մենք պատկերացնում ենք, ընդգծեց բանախոսը։ Մենք շատ բան կուզենք անել, որը չենք կարողանում անել եւ Հայաստանում բնակվող եւ ասենք դրսում գտնվող մեր քաղաքացիների համար, բայց չենք կարողանել ֆինանսների եւ ռեսուրսների սահմանափակ լինելու պատճառով։ Համոզված եմ, կան մարդիկ, ինչպես նշեցինք, որոնք կուզեն իրենց կարանտինը անցկացնել Հայաստանում, սակայն ինչպես այդ մարդկանց հասցնել Հայաստան, դա մեկ այլ հարց է, եւ երկրորդ հարցն էլ կա, որ այդ մարդկանց Հայաստան հասցնելուց հետո պետք է մենք կարողանանք պատրաստ լինել մեծ, այսինքն նման հոսքեր ընդունելու։ Մենք այս պահին ռեալ պատկերացում չունենք, ցանկացողների թիվը մի քանի հարյուրն են, որոնց մասին ասենք մենք գիտենք, մի քանի հազարն են, մի քանի տասնյակ հազար են, թե մի քանի հարյուր հազար են։ Հայաստան վերադառնալու համար շատ են դիմում Լիբանանից, Իրանից, բայց ամենաշատ դիմողները Ռուսաստանից են։ Շատերը հայտնվել են փողոցում, չունեն աշխատանք, չունեն կացարան։ Նրանց մի մասին հնարավոր եղավ ինքնաթիռներով հայրենիք տեղափոխել, մյուս մասը դեռ սպասում է։ Այս պահին իրենց համար կացարան ենք փնտրում, խնդիրը վարթանում է նրանով, որ մեր հայրենակիցներից այս հայրենակիցները, որոնք այսպես դուրսն են հայտնվել, այսպես ասած, շատերը հնարավոր է, որ վարակված են, իսկ ոչ քաղաքացիներին վարակված, ես որքան հասկանում եմ, բժշկական ծառայություններ շատ տեղերում չեն մատուցում։ Կրկնում եմ, որ մեր հնարավորությունները պես անսահմանափակ չեն, որ ընդհանրդ ինքնաթիռները կարողանան բերել մեր հայրենակիցներին։ Ես համոզված եմ, որ այս գործընթացը կլինի շարունակական և պարբերաբար մենք այն անձանց, որոնք ուզում են վերադառնալ Հայաստան և կարանտին անցկացնել Հայաստանում կամ ընդհանրապես Հայաստան գալ եւ մնալ Հայաստանում, դա կարվի։ Կա արդյոք ծրագիր Հայաստանում բնակություն հաստատած սիրիահայերին օգնելու համար։ Սա հարցերից հերթականն է ուղված Զարե Սինանյանին։ Նա համաձայնեց, որ սիրիահայերի խնդիրը լուրջ է։ Նրանց 85%-ը բնակվում է վարձով, շատերն արտակարգ դրության պատճառով չեն աշխատում, բայց շարունակում են վարձ վճարել։ Այս պահին ծրագիր չկա նման, սակայն մենք փորձում ենք ձև գտնել, ինչ որ ծրագիր առաջարկել մեր սոցիալապահության նախարարությանը, որը մի կողմից խտրական չի լինի, այսինքն չի լինի միայն սիրիահայ ընտանիքների համար, բայց կարողանա բավարարել այս շատ յուրահատուկ պահանջը։ Վերջում Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատարը տեղեկացրեց, որ ամենայն հավանականությամբ այս տարի չեն կայանա քայլ դեպի տուն և պատանի առաջնորդների ճամբար ծրագրերը, իսկ սեպտեմբերին նախատեսված 3 խոշոր համաժողովները կանցկացվեն առցանց։
Սաթելի Քայրապետյան, Հորիզոն։ Ազգային ժողովում այսօր օրակարգային հարցերի քննարկմանը զուգահեռ պատգամավորները նաև կենտրոնական բանկի նախագահ են ընտրել 2008 թվականից կենտրոնական բանկի նախագահի պաշտոնը զբաղեցնող Արթուր Ջավադյանի պաշտոնավարման ժամկետը լրանում է հունիսին։ Կենտրոնական բանկի նոր նախագահի թեկնածուն Մարտին Գալստյանն էր, նա 2018 թվականից կենտրոնական բանկի խորհրդի անդամ է։ Մարտին Գալստյանի օգտին կողմը քվեարկել 104 պատգամավոր դեմ 15-ը։ Խորհրդարանի այսօրվա աշխատանքի մանրամասները կներկայացնենք մեր այս թողարկման շատ նյուզի հատվածում։ Իսկ այժմ եղանակային կանխատեսումների մասին այն կներկայացնի Գագիկ Սուրենյանը, խնդրեմ Գագիկ։ Շնորհակալություն Վահագ։ Կայուն եղանակային պայմանները մեր հանրապետությունում պահպանվում են, պատճառն այն է, որ մենք գտնվում ենք ուժեղ անտիցիկլոնի ազդեցության գոտում, նրա կենտրոնը հենց հայկական լեռնաշխարի վրա է։ Արբանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ ամբողջ տարածաշրջանում անպամատության կուտակումներ չունենք, դա նշանակում է, որ վաղվա օրը նորից բոլոր մարզերում անցնելու է բացարձակ անամպ առանց ստեղումների, և քանի որ հարավարևմուտքից տակոթային հոսանքների ներհոսքը շարունակվում է, ուստի կպահպանվի նաև ջերմաստիճանի բարձրացումը, վաղը եղանակը կտաքանա ևս 3-4 աստիճանով։ Արցախում կշարունակի տաքանալ, տեղումներ չեն կանխատեսվում, այստեղ գիշերը 5-ից 8 աստիճան է, ցերեկը 20-ից մինչև 25 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Ջերմաստիճանի բարձրացումը շարունակվում է նաև Սյունիքում, այստեղ օրը կանցնի առանց տեղումների, հովիտներում գիշերը 8-ից 10 է, ցերեկը արդեն ունեն 24-ից 26 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 2-ից 5 աստիճան է, ցերեկը 17-ից 20։ Վաղ առանց տեղումների եղանակ է սպասվում նաև Վայոց Ձորի մարզում, լեռնային բնակավայրերում գիշերը արդեն կունենան դրական ջերմաստիճան, պլյուս 1, պլյուս 2 աստիճան է, ցերեկը 13, նախալեռներում գիշերը 8-ից 9 աստիճան է, ցերեկը 22-ից 23, Արենիի հատվածում 24-ից 25 աստիճան տաքություն կգրանցվի։ Գեղարքունիքում սպասվում է առանց տեղումների օր, գիշերային ժամերին այստեղ նույնպես արդեն դրական ջերմաստիճան կունենան պլյուս 2, պլյուս 3, ցերեկը 14-ից 15 աստիճան է։ Կոտայքի լեռնային բնակավայրերում գիշերը 2-ից 4 աստիճան է, 0-ից բարձր, ցերեկը 14-ից 15, իսկ նախալեռներում գիշերը 7-ից 8 աստիճան է, ցերեկը 18-ից 19 է։ Արարատյան դաշտում ջերմաստիճանի բարձրացումը շարունակվում է, Արարատի մարզում գիշերը 8-ից 9 աստիճան տաք է, ցերեկը 23-ից 24, նույն ջերմային ֆոնն է նաև Արմավիրում, գիշերը 8-ից 9, ցերեկը 23-ից 24։ Արագածոտնի մարզում առանց տեղումների եղանակը կպահպանվի նաև վաղը, լեռնային բնակավայրերում գիշերը 1-ից 4 է, ցերեկը 14-ից 16, նախալեռներում գիշերը 6-ից 7 աստիճան է, ցերեկը 20-ից 21 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Տավուշում վաղը տեղումներ չունենք, բայց ամսի 19-ից կսկսվեն անձրևներ, գիշերը այստեղ 3-ից 8 աստիճան է, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Լոռիում վաղվա օրը կանցնի առանց տեղումների, բայց արդեն վաղը ուշ երեկոյան այս ժամերին կսկսվեն ամպրոպներ, գիշերը այստեղ 2-ից 3 աստիճան է, ցերեկը 18-ից 20։ Շիրակի մարզում գիշերային ժամերին բացասական ջերմաստիճան պետք է սպասել միայն Աշոտսկի հատվածում, որտեղ մինուս 2 է, մյուս բնակավայրերը հիմնականում 0-plus 3 է, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Երևանում վաղը տաք է, արևառատ, ջերմ առանց տեղումների գարնանային օր է կանխատեսվում, գիշերը մայրաքաղաքում 8-ից 9 աստիճան է, ցերեկը բարձրադիր հատվածում 21-22 է, ցածրադիր հատվածում ջերմաստիճանը կհասնի մինչև 23 աստիճանի։ Շնորհակալություն Գագիկ։ Շանթի եթերում լրատվությունն այսքանն էր, մեր մյուս նորություններին կարող եք հետևել Շանթ Նյուզում, այն հասանելի է Շանթ Digital TV հավելվածում բաժանորդագրությամբ, ահա թե ինչ թեմաներ ենք ներկայացնելու ձեր ուշադրությանը։ Ինչպես են աշխատում արտակարգ ծառայությունները արտակարգ դրության պայմաններում արտակարգ իրավիճակների փոխնախարարի հանդիպումը լրագրողների հետ։ Պահպանվում են արդյոք տեղաշարժի սահմանափակումները մարզերում, Շանթ Նյուզի շրջայցը հանրապետության քաղաքներ։ 2,200,000 կորոնավիրուսի վարակակիր ամբողջ աշխարհում, օնլայն տվյալներ տարբեր երկրներում արձանագրված դեպքերի մասին։ Հայաստանը հրաժարվում է պոլիէթիլենային պարկերի օգտագործումից, ազգային ժողովի ընդունած օրենքն ուժի մեջ կմտնի 2022 թվականից։ Բաքուն դժգոհ է եվրոկառույցների Արցախի ընտրություններին տված գնահատականներից, թեման մանրամասնում է Արտյոմ Երկանյանը։ Գլոբալ ռիսկերը դարձել են ավելի քվանտային, նախագահ Արմեն Սարգսյանը մասնակցել է կորոնավիրուսի թեմայով միջազգային վեբինարի։